Սիրելի հայրենակիցներ, իրապես շատ կարևորագույն օրենսդրական նախաձեռնություն է ներկայացված, կարևորագույն նկատ ունեմ արդյունքի իմաստով, որովհետև բարձրագույն կրթության գիտության կառավարման միանգամայն նոր մոդել է առաջարկվում։ Տիկին նախարար, երբ ես ձեզ փորձեցի հիմնավորումները ձեզանից ստանալ, թե ինչպիսի վերլուծության, ուսումնասիրության, իրավիճակի գնահատման վրա է այս եզրակացության եկել միավորելու, դուք ինձ հղում արեցիք Եվրամիությանը, իսկ ես կարծում եմ Եվրամիության ինչ-որ ուսումնասիրությունն ամենայն գնահատանքով միջազգային կազմակերպությունների գնահատականին, բայց այնուամենայնիվ մեր տեղական գիտության գնահատումը պիտի կատարվի մեր պետության կողմից, և այդ հարց պիտի պատասխանեն շատ կարևոր հարցերին. Որքանով է գիտությունը և բարձրագույն կրթությունը սպասարկում պետության պահանջները, հասարակության առաջնահերթությունները, որոնք են դրանք, և այլն, և այլն։ Եվ այնպես, որ այս հիմնավորումն էինք ակնկալում ստանալ։ Կարևորագույն մի հարց, որ դուք չպատասխանեցիք, ինձ համար շատ կարևոր է, և կարծում եմ մեր հասարակության և գիտությունների ազգային ակադեմիայի համար, թե ինչու է ազգային անվանումը դուրս մնացել գիտությունների ազգային ակադեմիա այս անունից, և սա ես իրապես տեղավորում եմ ազգայինի նկատմամբ, այս ներկա քաղաքական ուժի, իշխանություն իրականացնող քաղաքական ուժի, պիտի այսպես ասեմ, տոտալ արգահատանքով և ալերգիայով ազգային բառի նկատմամբ։ Կարևորագույն մի բան, դուք ասում եք գիտությունների ազգային ակադեմիան է մեզ առաջարկել կառավարման մոդելը, բայց ես նայում եմ, որքան էլ գիտությունների ազգային ակադեմիան առաջարկեր, այնուամենայնիվ գոյություն ունեցող գիտությունների ազգային ակադեմիայի մասին օրենքում կառավարման մարմինների վերաբերյալ բոլորովին այլ հաստատումներ են, նախագծում բոլորովին այլ, սա ընդհանրապես համեմատության խնդիր է, և կարող էր կարելի էր այս իրավական անորոշությունները և անհստակությունները ես կասեի փնտրությունը վերացնել։ Մի կարևոր հարցի վրա կուզենայի ձեր ուշադրությունը սևեռել, գիտության զարգացման ռազմավարական ծրագրի հաստատումը վերապահված է, ասեմ եւ ավարտեմ, վերապահված է կառավարությանը, ես կարծում եմ ելնելով նախադեպերից, մենք այստեղ հաստատել ենք կրթության զարգացման ռազմավարությունը, ինչու՞ չէ նաև մշակույթինը, ես կարծում եմ ճիշտ պիտի լիներ մանավանդ պարլամենտական երկրում, որպեսզի գիտության զարգացման հնգամյա ծրագիրը նույնպես հաստատվեր ազգային ժողովի կողմից, իսկ մնացյալ առաջարկությունները եւ այլն գրավոր կստանան։